Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հանդիպել է Եգիպտոսի գյուղատնտեսության նախարար Ալա Ֆարուկի հետ, քննարկել են գյուղատնտեսության և ագրոարդյունաբերության ոլորտներում համագործակցության հեռանկարները։ Որպես համագործակցության այլ հեռանկարային ուղղություն ընդգծվել է գյուղատնտեսության զարգացումը ջրասակավ և ոչ ոռոգվող պայմաններում։ Վրաստանը կարևոր դեր է խաղում Հարավային Կովկասում խաղաղության ամրապնդման գործում և մեր դիվանագիտական կորպուսի ջանքերն այս ուղղությամբ պետք է շարունակվեն նաև ապագայում, հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Մեր հիմնական խնդիրներից մեկը մեր երկրի տրանսպորտային և տարանցիկ գործառույթների ամրապնդումն է, ընդգծել է նա։ Ռուսաստանի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովի խոսքով Ադրբեջանի նախագահի ԱՊՀ ոչ պաշտոնական գագաթաժողովին չմասնակցելու որոշումը Կրեմլի համար անակնկալ չի եղել։ Մենք շարունակում ենք զարգացնել մեր գործընկերությունը և կառուցողական համագործակցությունը Ադրբեջանի հետ, Ադրբեջանը նույնպես շարունակում է մասնակցել համագործակցության բոլոր ձևաչափերին, ասել է նա։ Դեկտեմբերի 23-ին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պատերազմի նախարար Փիթ Հեգսեթի և ռազմածովային ուժերի նախարար Ջոն Ֆելանի հետ կանի հայտարարություն։ Նշենք, որ այս հայտարարությունը հնչում է ԱՄՆ-ի և Վենեսուելայի միջև լարվածության սրման ֆոնին։